մեր զինված ուժերը միշտ անկախ բոլոր իրավիճակներից պետք է պատրաստ լինեն արձագանք տալու։ Հակառակորդը նենգ է, վտանգը մեծ է, մեր համար Արցախի հարցը կենսական հարց է, մեր երկրի գոյատևման հարցն է, մեր ժողովրդի առաջընթացի հարցն է, մեր ինքնության հարցն է, և որևէ բան չի կարող փոխարինել այն մարտահրավերը, որ կա մեր ազգի առջև, պատրաստ լինելու և միշտ պատրաստ պահելու իրեն, համախմբվելու այնպես ինչպես համախմբվեցինք ապրիլին, մարտունակ լինելու այնպես ինչպես մեր բանակը մարտունակ էր ապրիլին, և մշտապես ազգ բանակ լինելու, որպեսզի որևէ մեկի մտքով չանցնի մեր անվտանգության, մեր ապագայի հետ կապված կառուցել որևէ նենք ծրագրեր։ Շնորհակալություն։